Aminte să nu marin ste rocnele sau vorac ga. La veli Laura, care o este muchem tășu. Eu te lichem patra stum ce? Bune că aftei să avut delică patra și ghidesi din șcani. Ei să ce muzum dem că-s noris dar n-aici mi-a zic ufta. Mai chizi, bă. Spăți. Tati, tu încesc gorțom? Când a vană-n tagjirov lăsra ca o aga mea mitu zena vană întuni. Avoric, ei ce vană-n e snorăm lăsre? E ser cu ora lăsra spatra asta. Hesa mi-a tăl, bahnichi halat hem gorțom. Vor că hakti ce bărsi. Te ce vor bărseți? Vă-i ce scăta, bales. Ասելի ավտոս լվալվացել ես? Հապարջան։ Ամազնել? Չէ։ Ուս է չէ։ Դե իմա շուտ իչ ավտոյիս մեջից մանդիրով կեմ վեկալ գնա կոսենեք ես ըգամ կասեմ։ Համար չէ լվալ է ինչա։ Շուտ առադ է։ Սրան նայել է։ Լարիսիկ։ Լարիսիկ արիստեղ լը։ Lăsu-mi, Loris. Ești chiar așa leivuș. Dar să mori și tăgă martuie de ce hosas. Așa lei de ce? Așa lei, Loris. Așa leivuș. E te hosas lezut că cădrem că sarchim ciobani cănic. Așa lei! Așa lei, Loris. Păi, în ce ești nerchivi hanuti? Կակույից հարցի գին հարցրել։ Հե, Լարիս! Կներես, Լորիս ճան, էլ չի կրկնվի։ Ոչ մի կլերես! Ես մեր չին անգամներ! Լորիս նապրած կենա։ Պեսաների պեսա, Լորիսյած, Լորիս։ Ինչ կցանկանակ։ Սորջ, թեյ, աղջիկներ։ Դու հնստեղես այ պարվադոքս։ Ուզմես բոտը տնիցը Pogem? Norișan, hântrube, mi zărki miac tăniții. Rău, ești din havese ciune met, năstec zivani în bană măsă. Șudără! Lauric, camera-n beș. Lauric, zapise miațu. Scrie. Loris! Loris!
հասեր, այ, բայց ես դրախտային հեշտանքների մեջ էի։ Արիս գոյատ եմ, արիս տեղլը։ Սխարայլի մարդ պտի սաղ կյանքը կնած անսկոներ։ Ասմա մար արդը։ Իկո մամջան։ Բոյով, հլը մի հատ բանք ես հարցնեմ, էլի, միշտ ուզեցել եմ հարցնեմ։ Հարցրը աղպիր, մի կաշկանդվի։ Բոյով ճան, ռուսական ավտորերը ընչի են սաղթվերով, 01, 02, 03, 06, 09… Արա խոճոշ, դու լրիվ անգրագետ ես ես ավտոների հարցով։ Որովհետև աղպիր ճան, ռուսական ավտոները ավելի շուտ են եղել, քան ռուսական տարերը, դրա համար թվերով ա եղել ավտոները։ Հետո նոր, որ Կիրիլիկն ու Մուֆիազորյան, որ ստեղծեցին ռուսական տարերը, այդ ժամանակ նոր սաղ ավտոները կոչվեցին ՎԱԶ։ Այդ ՎԱԶ-ը որնա որ։ Վարոնեշկի ավտոզավոդ։ Յո։ Բա այդ դեպքում ՈՒԱԶ-ը որնա։ Ապե ՈՒԱԶ-ը նույն ՎԱԶ-նա, ուղղակի վրացիկ են տենց ասում էլի, ՈՒԱԶ։ Այսինքն Վարոնեշկի ավտոզավոդ։ Ասոր են զապն է Զապարոժսկի ավտոզավոդնա։ Հա։ Երազնել էտի Երևանցկի ավտոզավոդնա։ Արա լրիվ մեջն ես։ Հայկազնել էտի հայկական ավտոզավոդնա։ Արա ինչ տաղանդավոր ես դու։ Գրազնեք Գրուզինսկի ավտոզավոդը։ Մոլադեց։ Կլենտը։ Արի, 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 դզի ռուլը, դզի։ Դզի, դզի։ Արա սովա ես գյանը։ Դզի, դզի։ Մի քիչ էլ արի, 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 լավա։ Ինչով կարանք ես օգտակարանենք։ Այս մեքենաս փչացել է, կնայեք մի հատ։ Խոճոճ։ Հա։ Ինչանք յամը ապե։ Գնացիք։ Օրո, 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 քուրիկա դե չեք ասում։ Ահա։ Ո՞նց է։ Քուրիկա նարի։ Արի, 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 աչարա մի քիչ աչարա։ Լավա։ Այս մեքենան մեկ-մեկ պատվածի տա անում, տակից ինչ-որ ձեներ ա գալիս։ Գուրիկ ջան, էսի Մերսեդես, հա։ Հա։ Սրան ինչքան ես տվե։ 18,000 դոլար։ 18,000? Մերնեի սրան 18,000 չէի տա։ Ճիշտ ասած, ես չեմ առել, ընկերս ա նվիրել։ Լավ։ Խոճոշ, դեք էլ տենանք հլի ինչ ենք անում ընդեղ։ Քել։ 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 Սախ հիշեցին դու։ Աշ։ Ես չաղակ, ես էլ կու ժամա ձեզ եմ սպասում։ Ախր, Գուրիկ ջան, այնքան գործ կարտակը անելու չես պատկերացնում։ Միջև տրուբեքը մաքրինք, սմասկա կսինք, բան անենք, այդքան անցավ, Գուրիկ ջան։ Հետո քո ամորտիզատորների հերը անիծված է, բաբշա ամորտիզատոր գոյություն չունի։ Ինչից։ Բայց սենց շարժումներից, ի՞նչ կարեք էս մաշտեն շարժել սենց։ Հիմա ի՞նչ խորհուրդ կտաք, ի՞նչ անեմ։ Օրինակ, ես խորհուրդ եմ տալի, որ ավելի հաճախ օգտվես մոթելներից, որտեվ երկու ամիս է նույն ձև շարունակվի, ես գյոզալական ավտոն պետք է տանեք Զիբիլանոց շփրտեք։ Բաբա մեկ-մեկ էլ խոդի չի ընկնում, այդ ինչի՞ց է։ Եթե հեսա կապոտը բաց եմ կասեմ, այ։ Հլը նայի հետ է, լավ նայի։ Գուրիկ ջան, ես ֆարեր հետ Քսենոն, հա։ Հա, ինչից իմացար։ Աշկերս քյորցրեց նոր։ Բայց չեմ միացրել ես։ Նորս ես միամիտ միացավ, դու չջոգիր պրոստո։ Վերջ։ Այ հիմա սաղ լավա։ Հիմա հենց խոտ տաս, կատաստես խոտ կանգնի։ Այ, մերսի շատ, ինչ պետք ա տամ։
Արա, դուրս եկավ, այս էս պրամոյ հարցը։ Կորիկ ջան, ինչ ուզում ես դու։ Այ, հարցում եմ, ինչքան պետք ա տամ։ Ինչքան դիմանաս, Կուրո ջան։ Արա, լավելի բոյով, սպասի, բասի ես նրան կոնկրետ բան ասեմ։ Ուրեմն նայ, արի սենց պայմանավորվենք։ Սաունայի փողը դու ես տալի, քյապա փեղենը, մաբակ փեղենը, ես բոյովիս հետ կբերեմ։ Դուք արդեն լրիվ ձեր չափերը անցնում եք, լկտիներ, սա դուք սպասեք զանգի, ես իմ ընկերոջը ձեր գլուխն ա ճարթելու։ Մի ռոպե։ Զանգի, զանգի, թող զանգի ընկերոջը, ընկերոջը դու, ես էլ հետո կփոխնեմ, էլի փոխ։ Մուշե, ինստեղ նեղացում են, մի հատ կարաս գաս։ Եղավ, լավ։ Սա դուք էլ սպասեք ձեր գլուխն ա ճարթելու։ Արա մուշե ասեց։ Արա մուշե, արա։ Արես մուշեղ ինչքան սիրած ունի, այ աղբեր։ Արա թրի, արա բոյով, արա։ Հազոր ուղեմ։ Հավետ, հենա Հավետ։ Արա ես գիշերը մենց վատերազ եմ տեսե, արա։ Ինչ հեղելը պատմի տենամ։ Արա կաշմիր էր, արա կաշմիր։ Արա իպր թե պախնմ էի, դրանք էր ընգնում էին հետևիցս։ Արա ես փախնում եմ, բայց ես չեմ կարող վազեմ։ Սենց ոդներս անձի չի լսեմ։ Դու տենց էր ասել ձեզ տմես։ Ես էլ եմ ես որ մի հատը տենց էր աստեսե։ Արա սատանեն ընգել էր հետևիցս։ Արա չէի կարող փախնեին Ահաբեդ։ Արա սիրտս կայներ էր այ աղբեր։ Արա քոնը լավ Ահաբեդ, քոնը սատանաներ ընգել հետևիցս։ Իմ հետ դիմից ընգել էին այդ գյալը մորին արեք, գյալը մորին արա։ Հետո նա Ահաբեդ։ Հետո բռնեցին, կապ կպեցին, ու սկսեցին։ Ինչ նա Ահաբեդ։ Հետո արտացատ է ես, չմացար ընտեղ։ Հարկ ես աստված Նահավետ։ Չոքի ինչ ինչոցա արտացար։ Եթե հանկարծ զարտնաշ չլներ Նահավետ, ես քեզի էլ աղբեր պրիզնա չի։ Հայ, մոխու զարտնել եմ ես։ Հյուլնելու էր էդ հայ Նահավետ։ Նահավետ։ Այ, ես ձեր տարածքի քնչականից եմ։ Ինչ այլ է։ Ձեր բակի բնակիչները բողոքում են, որ գիշերները կրակոցների ձայներ ա լսվում։ Կարող ա դուք լսել եք կամ տեղյակ լինեք։ Չէ, այ ցավը տանը մեկ դες բանը ես տեղյակ չէ։ Ադամի չէդի երևի շփոթությունը անդեղ երեղել, մենք կապ չունենք դրա հետ։ Բայց մենք վկաներ ունենք, որոնք հավաստիացնում են, որ կրակողը ձեր տանից է։ Դրան ինչ կասեք։ Կամանդիր ջան, պատմեմ ես եղելությունը։ Ուրեմն, ամեն քշեր, այս մեր պատուանի տակը շնանիք են հավաքում։ Ո՞վ։ Եկ հողոր չները։ Եկ հողոց կաղջունի խարը հավակվում են։ Այստեղ կերոխում են կազմակերպը, մոտում են, խմամ են, հարպմ են, բանա շնանմ են։ Ինչ են անում։ Շնանմ են։ Հնդեղ կվոր կյավար են տալիս, չայլություն են անում, էլ ես շատ գիտեմ ինչ են անում, խանգարմ են, չեն տողում կնենք, մենք էլ մարդ ենք, բալիս։ Ես էլ երկու անգամ ինֆարկտ առած, հիշի ազուն եմ, չեմ կարում, թոշակարում մարդին, չեմ կարում, է տրանսցենների տակը կար։ Հանգստացի, հանգստացի Նահավետ։ Մի լարվեք, հանգիստ պատմեք, ես ձեզ ուշադիր լսում։ Մի քանի անգամ Հաբետը, Հաբետի մախբերն ա, բալիս։ Շատ ուրախ եմ ասել։ Հաբետը հելավ մի քանի անգամ պատվանեց այդ շներին կուլտուրական զգուշացրեց, ասեց, ճայերների ջան ասեց, բանա հասկանում ենք ճայլությունը, բանա մենք ենք ճայելել էր աղբեր ջան, մենք ենք շնացել, բան ենք արել, չեք ֆուրքյավար ենք դնել, բայց մի թողեք կնենք այ բանը, չենք կարում, սաքշեր չենք կարում կնենք, ցավը տանեմ։ Հա, հինգ անգամ զգուշացրել չհասկացան, էլի քվուրը քվուրի հետևից։ Հապետես, ընդամենը կուլտուրական կրակ էր ա։ Պաստորեն տանը զենքել է։ Չի, այ բարամ չունենք զենք։ Ե՞, ո՞նց չունենք։
ունեինք զենքի շիտի յոգուչ։ Հեսա, ես էլ իմ զենք հրաճանի։ Զենք եք պահում, հա։ Բա ինչ են գալ։ Հաշալիկ ճան, ես զենքը որ վեկալա, այս քան թուլ այդ, այս կան։ Սրա մերը չորսը ձակեր ունեց է, իրեք հացը սատկան, ես մեկը մնաց, արա բերեցի տուն, արա նենց է սիրուն մռութ ուներ, լպստը մպստը մեր, հետո չիշիկ էր անում խալու վրա, ձեզ մռութը կոխմ էի մեջը, սովորացնում էի, որ էդար դուսը աներ էդ ամեն ինչը։ Հապետ հիշվես, որ կատը դնում էի դեմ է, ոչ է լպլմ ծրոտ։ Ինչ հեքիաթներ եք պատմում, զենքի փաստաթուղթը ունեք։ Բրավա, ունենք։ Ես զենքը ծննդական էլ ունի, հետո պասպորտ էլ ունի, սոցքարտ ունի, ես վերջերս էլ վայինի բիլետը հանեցի, բայց չեմ թողել գնա ծառայի, մի քիչ սրտի պրոբլեմ ունի։ Մի հատ բերեք տեսնեմ այս զենքի փաստաթուղթը, թե չէ նստե ինչ հեքիաթներ եք պատմում։ Արսեն, հլա այն դոկումենտացիաս բեր։ Հեսա գբերի, գրի դոկումենտացիաս բեր։ Հեսա, հոպար, բարև ձեզ։ Լմիրոպը, դու են գոմիկը չէ։ Հապերս, կարող է խառնում ես, ապը, մեզ ինենց գոմիկի տեղ ես դնում, ապը։ Ես ուզում ես ասես, ես քուչի լավ տղեկից ես։ Հա, լավ տղա եմ, կարքին տղա եմ, ես քուչում ապրած մեծացած տղա եմ, ապը, բա դու ով ես։ Ես քննիչ Յախիլյանն եմ, դեսա քեզ մի հատ թուղթ ու գրիչ կտամ, ու դու կգրես, թե երեկվա այս խանութը ով է թալանել։ Նմինոպե, պապես ինչ ասում, վայ, ես տես բաների հետ կապ չունեմ։ Կամադիր ջան, ես ինչ կաշկալա մաշադար է, չհասկացան, կարելի է ես իմ տղայիս հետ մի հատ առանձին խոսամ, հա։ Կարելի է։ Այ արսեն ջան, արդենը ինչ ալ է, հետի ինչ խանութի պատմություն, արարի։ Հաջանիկ։ Հա։ Ես ամ սիրուն ձեռագիր ունես, ելը մի բան էլ ասեմ գրի, ուրեմն են բաներ, Խրուշովի թվերներ, բանես, Տռուսիկից գործը նոր էի սկսե, արա մեկ էլ ես հարևանիս տեղին մտնեմ, դու ընդենամ Տռուսիկա թալնեմ, արա բռնի ու դրա վիզը կտրի։ Ասեն, ես ինչեր ասեմ ես քննիչը, էդի ոնց կբացատրես դու։ Դե ոնց որ չես իմանում սրանց, ուզում ա գլխի սարքի, մեր գլխին ուզում ա սարքի, այ պապ, դու սրանց չգիտես։ Այ ինչ պդի անենք Արսեն ջան, եսի հրողբորդ կաքսորի Սիբիր, իբան մտածի անենք։ Պապ, գոնե կյանքում մի անգամ ինձ կլսես։ Ամ նայ ոնց եք։ Ու դրան ճակտից գյուլ լի մի հատ։ Կամանդիր ջան, ես ու տղես որոշեցինք քեզի ճիշտը պատմենք։ Ու հետ ինչ որոշեցիք պատմեք ինձ։ Ովշեմ, մենք գյանըբու ենք։ Ու կարծում ենք, որ դու շատ սիմպատիկ ես։ Ձեռներդ մի՛ ա։ Ուզում եմ ընկերը։ Արի, արի մատես։ Նա, բայց ես ինչ ասի դարա։ Լաց։ Արի, ես միակ վարիանտներս քննիչից հուշ տանելու ու բարձնելու, արա, Արսենը ասել մտածի, թե չէ քնիչը մեր գլխին բորձանք էր ելնելու, բայց այսօր ոչ բորձանք։ Ամրես, արա, ամրես ցավատանը, հալա լսի Սուզի, անձ ես շատ սիրում, թե Սրան։ Պարձ չէ որ Վիպոյանին։ Սրան։ Հալա ես կացավատանը, բարամդ։ Վերկ ես Սրան հրջանիտ։ Ոհայ։ Պարոն Վիպոյան, կլինի մի բան խնդրեմ։
Սոզի ջան, այսօր դու ինձ կարաս երկու բան խնդրես, որտեղ դու զասլուժիդ ես։ Պարոն Վիպոյան, մեր անմիջապես դիմացի շենքի հարևանը ընտիր մսագործ է։ Ղասա բա էլի, կարանք մի բան անենք, միտեղ գործի դասավորենք։ Իմացի այդ հարցը լուծված է, Սոզի ջան։ Գնում ես այսօր, իրան ասում ես, որ ինքը վաղվանից աշխատում է Շահեն Վիպոյանի անվան բժշկական կենտրոնում որպես քիրուրգ։ Շատ շատ մերսի։ Շարժիցա։ Կլինի երկրորդն էլ ասեմ։ Սկսի, ես ասեմ։ Հիշում եք, որ ասեցիք, եղբորս բանակից կազատեք։ Հա, ոչ չեմ հիշում։ Այդ գործը ընթացքի մեջ, հա՞։ Այդ գործը համայրա թե եղել է։ Հələ մի հատ Սերոժին կան չի, ես ասեմ։ Իմիջանոց, Սուզի, խաբարես ինչ եմ արել։ Սերոժի ձենի հարցը լուծել եմ։ Տեսա, որ ոչ մի բժիշկ օգուտ չի տալի, մի հատ քաղաքում լավ դաշնամուր լարող կտա, Սերոժի ձենը փոխել է։ Լավ եմ մտածել։ Ո՜, շատ։ Մեռնեմ խելքիդ։ Դե մի հատ Սերոժին ասա թե ցավ է։ Լասը։ Սերոժ։ Վիպոյանը կանչում է։ Գիտեմ։ Ասո շիվջում, այսի ուրիշ բան, հմոցը ընտելացել ես թազած ձենի, դուրդ գալիսա։ Հա շիվջան, շատ մերսի, ծավը տանեմ։ Դու գիտես չէ հրա, որ ես մի ձենը տին վրա ավելի թագ նստեց, քան ստե իմ ընդրությունների իմ սաղ ձեները, հրա։ Մերսի շիվջան։ Հլա լսի, մեր Սյուզի աղբոր բանակի հարցը լուծեցիր, ծանոթ կտար, այդ չաստում որ ազատել է տերախոր։ Չէ շիվջան, անենց եմ կացով խպետ Սյուզի աղբոր պոշկեքին, հա, որ հիմա համ բանակից են ազատ է, համ էլ թոշակ աստանում։ Համր ես, լավ բան ես արը, հատենց ուժեղ տղա ես, հա Սերոժ, դե որ հատենց ուժեղ տղա ես, արի մի հատ իր արետ ձեռի ուշ կապնեք։ Կապնեք։ Ալա արե, երեք, ույու, չորս։ Գիտես չէ արա Սերոժ, եթե ձեռս դնեիր քեզի գործից անելու էի։ Հա շևջան, դրա համար էլ վեշտի դու ես սկրում։ Ապրես արա խելոք տղես, արի մի հատ սիրեմ արա։ Դե իջի, իջի ավտոն խոտու գալը մեմ, շուտ արա։ Վեջոն մի րոպե ոնց որ զանգը գալ։ Ալո, հապա սխալվել ես, բա ինչ ես արել, արա։ Շևջան արդեն սխալվում են։ Դավայ, ցավը տանեմ, շնորհավորում եմ, իջի ավտոս, խոտը շուտ արա, գալում եմ, շուտ արա։ Ես մի դարդից եմ միցեք։ Մամ, բայց Վարսիկ ուր ա։ Վարսիկը հայաթուն խորոված անում, իրա ծնն ա, մի բան էլ ինքը պիտի անի չէ։ Վարդուրիկ ուր ա։ Արդուրիկն էլ գնացել է քրչի բազար։ Ո՞վ է քրչի բազար, քրչի բազարում ինչ անում։ Վարսիկի համար նվեր անում, ես տարդիր սեղանի բալուս։ Բալուս ման։ Վայ Արդուրիկ ջան, եկար։ Եկա։ Նվեր առել ես։ Նվերը առել եմ, բայց ոտի սրպրայզը, այդ հիմա չեմ բացելու։ Լավ, իսկ սալատի համար փղի դոշ բերել ես։ Փղի դոշը բերածա։ Ոյ, ապրես բալուս, դե գնային արջիմիսը դիր դուխովք է։ Հա։ Տեսա պապան մի կես ժամից կգա, սեղան նստեն։ Հետա կակրաս կես ժամից էլ գայլու գարը պատրաստա։ Գայլու գարը ինչու։ Բայց գայլու գարը չգիտես, շշի վրա կեսը գայլա, կեսը գարը էլի։ Իքի բինի նման էլի, մամ, չես տեսե կյանքում։ Ես կես գայլը կտամ, լավ ենք։ Ենգու Ռուիկ, բարլուս։ Բարև Շահեն ջան։ Ես ինչ լավ հոտեր մոտեր է կծե, ես ինչ որ առիթա ես որ։ Մուրացել ես ես որ ինչ որա։ Հլը մի ռոպե, չասես։ Ես որ իմ ու քո ամուսնության օրնա։ Չի շահեն ջան։
Ուրեմն այսօր իմ ուքո կենգուրուի բաժանվելու օրն է։ Է, շահեն, չէ։ Այսօր ծնունդա։ Ծնունդա։ Արա ճիշտ ասեմ, արա։ Արա բախի շուտ չասիր, այսօր է մեր Սաակաշվիլի բաժանախի ծնունդը, լսվասի։ Ալո, Գավարջո, Բաբիջո, ախպերս ծնունդս շնորհավոր լինի, երկարաբրես ամբոք ապրես։ Դավայ ընկերջան, դավայ ախպերջան։ Շահեն ջան, Վարսիկի ծնունդն է։ Արա ճիշտ ես ասում։ Ես էլ ասում եմ, խի է դի գալուց Հայաթուն կոալայի մսից խորոված սարքը։ Շահեն ջան, նվեր բերել ես։ Արա դե չէ իմանում։ Լավ մի մտածի, հեսա կզանգեմ Սերոժը կբերի։ Յոպե։ Ալո, Սերոժ, մտի խանութ ուրեմն, մի հատ բան առ։ Արա մի լավ վիճ չի, արա կտանք էլ ծեփրտուես, արա մի հատ վեկել մետ գոլմը լացք է, արա։ Հարգելի ընտրողներ, այսօր մեզ մոտ շատ կարևոր օր է։ Այսօր ես օրենք եմ ընդունել, որ իրակյանքում Շահեն Վիպոյանը էլ չի կարա սննկանա։ Ծափար եք ընդունել։ Այսօր նաև մենք ունենք ծնունդ։ Այսօր մեր Սաակաշվիլի բաժանախի ծնունդն է, որի համար ես նրան շնորհավորում եմ։ Այսօր նաև Վիպոյանի հարսի, Կուզոյանի աղջկա, մի խոսքով ստրա ծնունդն է։ Եկեք ես բաժակը խմենք ու հանձնենք մեր նվերները, ողջ։ Խոսք ունի ասելու հարգարժան Արտուրիկը, խտրեմ Արտուրիկը։ Մերսի Վիպոյան ջան։ Վրսո, ես այս մեծ բաժակով, բայց շատ փոքր սրտով ուզում եմ խմեմ քո կենացը։ Եվ ուզում եմ քեզ նվիրել Հայլի, որ դու ամբողջ կյանքդ նայես այս հայլու մեջ ու հասկանաս, թե ով ես եղել դու քո կյանքով մեկ այո օգնած։ Վրսո, վրսո։ Ապրես Արտուրիկ ջան։ Հիմա խոսք ունի ասելու մեր շատ սիրելի կենգուրուիկը, խնդրեմ։ Վարսիկ, ես քեզ նվիրում եմ այս զիվիլը, որ հետո տանես թափս։ Մերսի։ Շատ օրիգինալ մոտոցում էր։ Խոսք ունի ասելու մորոր, խնդրեմ մորիկա։ Վարսիկ ջան, ես քեզ նվիրում եմ Զիգմունդ Ֆրեյդի գրքերը։ Հա, մեկ էլ ես Ագրիդուշիցիլը, որ կարդալուց կարող է ուղեղդ պարժան ունքնի, հանգցին ես։ Վարսիկ ճան մնացի ես, ոչ որ ասմա ամենաթանգնվերը բդիլի բապայինը։ Վարսիկ ճան սրանից Հայաթուն երկու ֆուրել կանգնացա։ Սաղկյան լված կանես ու ի տարբերություն հորդ մաքուր ապրես։ Արա Վարսիկ ճան։ Մեկը Վարսիկ ճան, մեր Սերոժներն էր քեզ ուզում նվեր տալ, պրոստե ինքը մա չկարողացավ գա։ Ուրեմն այս ցավազրկող դեղերը քեզ, Վարսիկ ջան։ Բայց այս Սերոժի նվերի երկրորդ մասն է։ Առաջին մասը Սերոժը խնդրեց անձամբ քեզ անձնի։ Հեսա սպասի զանգեմ։ Ալո Սերոժ։ Արա դե բարձացրու սատկացնա այս սրան, արա մեռավ սպասելով։ Դավայ։